Երկչուհի դիզայներ Անահիտ Սիմոնյանը որդու Արմանի հետ լուսանկար էր հարաբերակել, նշելով, որ շուտով վերջինի սնունդն է։ Լուսանկարին կից նա կատարել է հետևյալ գրառումը. Սկսեմ շնորհակալությունից։ Անսահման շնորհակալ եմ Աստծուն նման որդու համար։ Ես շնորհակալ եմ Հայկոյին, որ նա աշխարհի լավագույն հայրն էր, որ 10 տարիների ընթացքում Արմանը նրանից այնքան բարություն, ջերմություն և խորհուրդ էր ստացել, որ կհիշի ամբողջ կյանքում։ Շնորհակալ եմ նրան այս բարի փոքրիկ դասյարակության գործում ամենամեծ ներդրման և այն ուժի համար, որ նա հիմա տալիս է մեզ, որպեսզի մենք շփտանք և շարունակենք ապրել։ Շնորհակալ եմ Արմանի, որ նա ինձ մայրանալու հնարավորություն տվեց և մեզ որպես ծնող ընտրեց։ Սա նրա առաջին ծննդյան օրն է առանց Հայկիկի, բայց համոզված եմ, որ Հայկոն ամեն ինչ տեսնում է և ուրախ կլինի, եթե Արմանը երջանիկ լինի։ Հավելենք, որ ավելի վաղ Անահիտը պարբերաբար նշում է, թե որքան տխուր է իր համար առանց Հայկոյի։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։